Ավելյալ հա երևի սկսենք։ Նախ հոգեբանական պահը, մենք պետք է նաև հոգեբանական մասի վերաբերյալ խոսենք։ Եվ հին իշխանություններին եւ նոր իշխանություններին միակ տարբերակը երևի որ ձեռք տվեց, դա հենց հին ընտրական օրենսգիրքն էր։ Ինչի համար, որովհետեւ այդ օլիգարխների կամ բիզնեսմենների կամ չգիտեմ մարզերում հա հեղինակություն ունեցող մարդկանց ընտրական մեխանիզմները շատ ավելի հեշտացվում են, շատ ավելի ձյուրին են դառնում եւ այդ օգնությունը գալիս է այն կուսակցություններին, որոնք իրենց առաջադրում են։ Այսինքն հետեւյալ կերպն այն կա արդեն, եթե մարդիկ ընտրելու են ինչ-որ մի կուսակցություն, շատ ավելի շահեկան է, որ մարդիկ ընտրեն ինչ-որ մի մարդու, որոն շատ լավ ճանաչում են, ունի հեղինակություն, իրեն կարող են վստահել, հա, եւ չնայեն էլ թե այդ մարդը որ կուսակցության անդամ է, այսինքն նա կարող է լինել եւ հանրապետական, եւ քաղաք պայմանագրից, եւ չգիտեմ որտեղ, իսկ կարևորը այդ մարդն է։ Վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ այդ մարդիկ շատ նման մարդիկ, հա, ովքեր ունեն տեղային շրջաններում հեղինակություններ, այսինքն ունեն ռեսուրսներ, ունեն աշխատատեղեր են կոորդինացնում եւ այլ։ Այդ մարդիկ մի տեսակ չխառնվեցին, հա, չերևացին։ Իրենք որևէ ինչ-որ լուրջ մասնակցություններ չունեցան, բայց այդ մարդիկ կան, հարգելիներս, այդ մարդիկ կան եւ այդ մարդիկ յուրաքանչյուր պահի, երբ որ մտան խաղի մեջ, որևէ մեկը չի կարող ասել արդյունքները ինչպիսին են լինել, որովհետեւ եթե վերցնենք Փաշինյանը վերացնում էր այդ համակարգը, այո, ինքը մարզերում ունենալու էր խնդիր, որովհետև եթե ինքը մի կոչով կարող է վերցնենք 1000 մարդ մի մարզից գա եւ ասել, այո, մենք ձեր հետ ենք, բայց այդ նույն մարզում տարբեր տեսակի հեղինակություն ունեցող ռեսուրսների տիրապետող մարդիկ արդյոք իր անունից կդնեն տեխնացիոններ այդ տարածքներում, թե չէ։ Նույնիսկ եթե կդնեն, ինքը ավելի մեծ օգուտ կստանա, քան որ գնային մարդիկ ուղղակի ընտրեին քաղ պայմանագիր կամ ընտրեին, գիտեմ, նույնը հանրապետական կուսակցությունը, նույնը մյուս կուսակցությունները։ Ես օրինակ եմ բերում հոգեբանական մասը, որովհետև այսօր երևի թե լավ հաշվարկել են, որ հոգեբանական առումով մեր ժողովուրդը շատ անգամ չի ճանաչում, ճանաչում է լիդերին, կուսակցության անունները չի իմանում։ Հիմա պարզ է, ԱԻՄ-ը ասենք բոլորը գիտեն, այնտեղ մարդ երևի չկա, որ ԱԻՄ-ը չի իմանա, կամ հանրապետականը, կամ, բայց ընդհանուր առմամբ նույն քաղ պայմանագիր անվանումը, եթե մարդկանց մեջ հարց տաս, հա, հարցնես, շատերը չգիտեն, ասում են Նիկոլին, գնանք Նիկոլին ընտրենք, չգիտեմ, այսինքն այս հարցը կա, եւ եկեք մի քիչ նայենք ավելի ուրիշ տեսանկյունից, որ ինչու այդպես եղավ։ Այո, եթե պետք լիներ, ես էլ եմ կարծում, որ այդ օրենսգիրքը կընդունվեր։ Ես չեմ կարծում, որ հնարավորություն չկար նման բաներ անելու։ Հնարավորությունը կար, հնարավորությունը միշտ էլ եղել է, իրենք նույն մեթոդներով շարժվել են։ Հիմա ես չեմ ուզում ինչ-որ շատ ռադիկալ տեսանկյունից նայեմ, յուրաքանչյուր իշխանությունը կարող է ունենա այդ հնարավորությունները եւ իրացնի այդ հնարավորությունները իր ուզածով անելու։ Բայց մի բանը ակնհայտ է, որ այս ընտրությունների արդյունքում մեր բոլորի սպարտքն է, որ թույլ չտանք կրկին քաղաքական մենաշնոր, այսինքն իշխանությունը պետք է չլինի մեկ մարդու կամ մեկ կուսակցության ձեռքում, պետք է լինեն բազմակուսակցական հնարավորություններ, բազմակուսակցական համակարգ։ Երևանի ավականո ընտրությունները ցույց տվեց, որ մենք գնում ենք գնահատելով այս ընտրական օրենսգիրքը նկատի ունենալով դեպտեսնը, կամ որ ընտրական դրան որ հնարավոր է այլ ընտրական օրենսգիրքը ստեղ կապ չունի, կապ ունի մեր հասարակության վերաբերմունքը։ Այո, եթե հասարակության վերաբերմունքը ինչ որ չափով փոխվի, երբ որ մարդիկ հասկանան, որ ծապ տալով միայն հարցերը չեն լուծվում, երբ որ մարդիկ հասկանան, որ ուրա գորալով երկիրը չի զարգանա, երբ որ մարդիկ հասկանան, որ միայն քծնելով ու չգիտեմ պաշտոններ փոխելով ու վազելով այս կողմ են կողմ այդ հարցերը լուծելով պետության համար ոչինչ չի լինելու, այո, կգնանք քվեարկեն տարբեր կուսակցությունների, բայց դուք շատ ճիշտ նկատեցիք, մարդիկ եւ անկախության տարիներին եւ ասենք այդ ազատամարտի ժամանակ եւ ավանդական կուսակցությունները ինչու՞ չէ նաև, հա, եւ հին կուսակցությունները, ովքեր տարիներ շարունակ ասելիքներ են ունեցել, այդ մարդիկ գնում են մի կողմ, առաջ են գալի ինչ-որ նոր տիպի, նոր մտածելակերպի, հնարավոր է եւ ասենք ավելի ինչ-որ արևմտամետ, հա, դիրքորոշումներով մարդիկ, բայց դե խնդիրը էլ եմ ասում, ոչ թե արևմտամետ եւ ռուսամետն է, այլ այն մարդը, որ նման ժողովրդի մեծ աջակցությամբ կարողացավ վերցնել իշխանությունը, նա պարտավոր էր ուղղակի իր կառավարությունում, իր կադրային քաղաքականությունում հաշվի նստել, այո, Հայաստանի 3-րդ հանրապետության կառուցած, հա, ավանդ ունեցող մարդկանց հետ։ Ես ամենայն դեպս դեռևս վերջի 6 ամիսների ներքին քաղաքականության արդյունքում ես չեմ տեսել որևէ մի փաստ, որ
այդ իմ ասած մարդկանց, հա, հետ ինչ որ ձևով հաշվի նստել։ Ինչ որ ձևով այդ մարդկանց ներգրավել պետական կառավարման համակարգում, տեղ տալ այդ մարդկանց, հավիրել, թեկուզ խորհրդականների մակարդակով մարդկանց տեղավորել եւ օգտակար, որ այդ մարդիկ լինեն մեր քաղաքական պետական համակարգի աշխատանքների։ Իսկ այսպես ստացվում է, այո, որ ինչ որ մեկը եթե այդ հեղափոխությունը քայլել է, հա, ինչ որ պայքար է մղել, ինքը ավելի մեծ արժանիքներ ունի, քան վերջին 20 տարում փորձ ունեցող Հայաստանում ինչ որ ներդրում ունեցող մարդը։ Սա վտանգավոր է։ Իրոք վտանգավոր է ոչ թե բարիզբուրի իմաստով, այլ վտանգավոր է ապագայի համար, որ ստացվում է մենք զրոյացնում ենք ամեն ինչ եւ գնում ենք առաջ։ Այսինքն այն ինչ եղել է, դա սա սխալ էր, վատ էր, լավը չէր, հիմա նոր ամեն ինչը լավնա։ Մեզ մնում է միայն գիտեք ինչ անենք։ Մեզ մնում է նոր թվագրություն սկսենք, ոնց որ արեցին ֆրանսիական հեղափոխության ժամանակ, կարող ենք նոր թվագրություն սկսենք, օրինակ Փաշինյանից առաջ եւ Փաշինյանից հետո ստեղծենք, ասենք, նոր կալենդար եւ հաշվենք ժամանակը։ Չէ, ես ավելի ոնց որ ասած իրատեսական առաջարկ եմ անում, հա, եւ կարծում եմ, եթե մենք այս տարբերակով ենք շարժվելու, շատ շուտ մեր ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է, մեր ժողովուրդը ամեն դեպքում շատ շուտ հասկանալու է ինչ է կատարվել եւ իր գնահատականները տալու է։ Այո, իհարկե, յուրաքանչյուր մեն իշխանություն վտանգավոր է, ինչքան նա ընդունված լինի ժողովրդի կողմից։ Պարլամենտը պետք է բաղկացած լինեն տարբեր կուսակցություններից եւ հենց դրա համար է Շեմին նույնը պահպանում, այդ 5%-ի, հա, կբերի նրա, որ այո, փոքր կուսակցությունները, այն ոչ շատ ռեսուրս ունեցող ուժերը խնդրի առաջ կկանգնեն եւ կլի ավանդական տարբերակները, որը որ սպասվում է, որ կլինի։ Սա է։